Բարև ձեզ, ո՞նց եք։ Մեկ վարքյան։ Բարև ձեզ, եթե իմ մշտական մեր լսարանից եք, մյուսներին եթե կարող եք ուղարկել, որտեղ ես իմ անձնական էջերին չեմ կարող դնել, որ լայվ եմ մտել, կամ հետո տենց կիսվեք։ Մեկ վարքյան։ Վալա, ես մի քանի տեղ ուղարկեմ ու տենց միանանք։ Մի վարքյան։ Okay. Շատ բարև ձեզ։ Ոչ մեկն է հոգնած ու զզված չթող ինքը զզվի ու հոգնի ու սատկի իր հենց զզվանքից ու հենց իր առաջացրած հոգնածությունից։ Շատ բարև ձեզ։ Այսօր ուրեմն տխմարը, նախ տխմար դու ինչքան ուզում ես իմեջի վրա, ինչքան եկի զոմբի, չգիտեմ, այնտեղ բիրիքով թուրքերից առել ես, թե գրզոյից ես առել, թե թուրքերը առել են գրզոյին պարտքով են տվել, ուզում ես էջս քշի, ինչ ուզում ես անես։ Ես ձենս, ինչպես տեսնում ես, ձայնս լավ, մշեցի, ոնց պետք է քեզ պորտա տեղադրելու եմ ու հատուկ սենց ձոնով սկսեմ, կարելի էր տենց ներոնից սկսել, հետարքիր երևույթ կա, ուրեմն այս տարի, տարվա սկզբից, հունվար, փետրվար, մարտ այդպես ամիսներին, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի մի շարք թանգարաններ ցանկանում են ինչպես ներոնին նվիրված ինչ-որ մի այսպես ցուցահանդեսներ կազմակերպեն, ոչ թե նվիրված, այլ թեմայով, որովհետեւ չափազանց դժվար է գտնել իր դիմագծերով, իր դեմքով, ամբողջովին ոչնչացվի, այսինքն ինքը հռոմեական կայսրության կողմից, պատմության կողմից, նշանակվել է որպես persona non grata во веки веков։ Իվարկյան, կներեք, հիմա գրեք ինչպես է։ Կապը։ Ու մի այսպիսի բան էլ աչքովս ընկավ, էլ եմ ուզում կարդամ, կներեք, եթե կապը մի քիչ այդպես վատ է, տենց տեղ եմ, որ կապը այդքան լավ չի, այդ նշանակում է նաև հարցը զիմելնի։ Voilà, всё։ Մի հատ էլ բարև, էլ չի ընդհատվելու։ Ուրեմն, Իոան Բիզիմելնի, անհող, Հովանես անհող, Անգլիայի թագավոր, որը իշխել է Անգլիայում 1199 թվականից, ուրեմն պատկանում էր պլատագենետների դինաստիային, իրենց փոքր որդիներ, Հենրիխ II եւ Ալիենոր Аквитанскаяի փոքր որդիներ։ Ուրեմն լսեք, его правление считается одним из самых катастрофических за всю историю Англии. Оно началось с завоевания Нормандии французским королем Филиппом II августом и закончилось гражданской войной, почти свергшей его с трона. За свои поражения он получил еще одно прозвище «Мягкий меч» soft sword. Լսեցիր կապիտուլյանտ, «Мягкий меч», այդ չագուչը որ վերցրել ես, ինքը ռեզինավի է։ Այ այս անունն են տալիս քո նման ֆիգուրներին։ 1213 թվականին նա ճանաչել է Անգլիային որպես Վատիկանի, Հռոմի պապի վասալ։ Այդպիսի կարգավիճակ է տվել, որպեսի վերջ տալ կաթոլիկ եկեղեցու հետ ունեցած Անգլիայի վիճաբանություններն ու կոնֆլիկտները։ Իսկ 1215 թվականին արդեն բարոնները, այսինքն էլիտան Անգլիայի, ոտքի է կանգնում Եվ ստիպումը, որպեսի այդ անասունը ստորագրի Великую хартию вольностей,
из-за чего Иоанн более всего и стал известен. Այսինքն այս անասունին, սենց, в общем, հեռացրել են գահից ու լավ են արել, այ էս է քեզ սպասվում։ Ու դու էլ ես տանում քաղաքացիականի, ու դու էլ ես կապիտուլյանտ, այ իրապես, ու իրեն պատմությունը հիշում է, որպես Իոանն безземельный։ Հիմա, репутация Иоанна была настолько плоха, что с тех пор ни один английский монарх не называл своих наследников этим именем. Оно впоследствии стало считаться несчастливым и в правящих династиях Шотландии и Франции. Это եղել Իոաննի հետ անհող, Հովանես անհող Անգլիայի թագավոր 12-րդ դար, հիմա շուռ ենք տալիս 21-րդ դար, Կոկոլ հողատու, Կոկոլ կապիտուլյանտ։ Նույն կերպով հողերը հանձնում ես թշնամուն, մեզ դարձնում ես թշնամու վասալ, իբր թե կոնֆլիկտ ես լուծում, իբր թե խաղաղասեր ես։ Ու այսօր ինքը ընկած քուչեքը հետաքրքիր էր, որ ինքը խոսում էր կրկին գերիների մասին, ես դրան եմ անդրադառնալու, ու աներեսաբար, որովհետև ես օրինակ էի բերել մեկ իսրայելցի զինվորի մարմնի մասունքների թեման, որ մեկ զինվորի մահացած զինվորի մարմնի համար, զոհված զինվորի մարմնի համար Իսրայելը քանի տարի մեծ արշավ էր արել, որպեսզի դա հետ բերեր եւ Սիրիայի հետ այսպես Ռուսաստանի միջնորդավորած բանակցությունների արդյունքում դա իր մոտ ստացվեց այս տարի։ Այս անասունն էլ այսօր ընկել է քուչեքը ու ինքն իրան ուզում է համեմատի Իսրայելի հետ։ Եվ բերում է Գիլադ Շալիդի պատմությունը։ Գիլադ Շալիդը զինվոր էր իսրայելյան բանակի 2006 թվականին, որը Իսրայելի պարտության տարի էր, Հզբոլլահին, Լիբանանին ինքը մեծ պարտություն կրեց, եւ այդ պարտությանը հետեւած որոշակի երևույթներ էին տեղի ունենում երկու երկրների միջև, նու սա Պաղեստինի Համասի կատարած գործներ, բայց այդ ալիքի վրա էր, այդ հաղթանակի ալիքի վրա էր։ Ու այս անասունը Գիլադ Շալիդի օրինակը բերում է ու ներկայացնում է, որ Իսրայելը շատ լավ, շատ կառուցողական առաջարկ ուներ։ Դրա համար Իսրայելը գնաց այդ քայլին, видите ли, ինքն էլ Ալիևի հետ է կառուցողական քայլ, այսպես կառուցողական գործարքա ձեռք բերել, ու մեզ բոլորիս խորհուրդ է տալիս, ասում է ժողովուրդ, ասում է, ինքը որտենց կառուցողական ժեստ անում, ոնց ես կառուցողական ժեստ չանեմ։ Չկա ստեղ կառուցողականություն, ինքը մեզ հանձնել է։ Ու ասում է, այնտեղ ժողովրդի մեջից մեկը գոռում է, վարչապետ ջան, մի արդարացի բան սենց, ինչ արդարանալ այդ դեբիլներ։ Նայել ասում է, չէ, ես սա պետք է ձեզ բացատրեմ։ Անասուն, եթե դու իմաներ 2006 թվականին Գիլադ Շալիդի պատմությունը առհասարակ Մերձավոր Արևելքից խաբար ունեիր, եթիմի հայվան, դու չէր էլ փորձի իշխանությունը գրոհեիր։ Դու չէր փորձի գալ իշխանության։ Որտեվ դու կհասկանայիր ինչի մասին է Մերձավոր Արևելքում գեոքաղաքականությամբ զբաղվելու գինը, արժեքը։ Դու ոնց ես պետություն պահում այս տարածաշրջանում։ Դու եթիմ անասուն, 3-4 օրն ես լայվ ես նայել, իմ լայվերից ես նայել, թե ինչ ես հասկացել։ Հենց սենց անասուն խոսում ես, անն էլ դնում ես, որ դու բացատրություն ես կատարում ժողովրդին, բացատրում ես Իսրայելի Գիլադ Շալիդի պատմությունը։ Ու ցելա ես գցում խոսքի բանի, ասենք Իսրայելի 3 վարչապետների հետ, որոնց իշխանության օրոք այս բանակցությունները Էհուդ Օլմերտ եւ Բենյամին Նետանյահուն հատկապես իրենց ժամանակավարվել այս բանակցությունը։ Գիլադ Շալիդին Համասի զինյալները հատելով Իսրայելի սահմանը թունելների միջոցով մտել էին այդ տանկի մեջ է եղել, 4 հոգի են եղել, 2 հոգուն սպանել են, այն մյուսը ծանր վիրավորվել է, Գիլադ Շալիդին զենքի սպառնալիքի տակ տանկի մեջից հանել են, տարել են իրանց գերի։ Կոկոլ անասուն, ինչի համար են Գիլադ Շալիդին Համասի ժողովուրդը տարել գերի։ Ինչի համար են տարել։ Որտեւ իրանց բանտերում եղել են պաղեստինյան գերիներ։ Եղել են պաղեստինցիներ, Համասի բարձրաստիճան ծառայողներ, զինվորականներ եւ եղել են տերորիստներ, ինչպես նաեւ իսրայելցի արաբներ։ Իսրայելի արաբ ծագումով պաղեստինցի քաղաքացիներ, որոնք կոլեկտիվորեն, այդ որ ասում ես հազարի ծավել, բան էս կոմենկոն, կոլեկտիվորեն տերորիստական տարբեր գործողությունների ընթացքում, տարբեր հարձակումների ընթացքում ոչնչացրել էին 593 իսրայելցի քաղաքացիների, 596
Իրենք հասկանալով Իսրայելը մեկ զինվորի համար ինչի է ընդունակ, այդ մի հոգուն գերի են վերցրել, որ բանակցեն 1000 քանի հոգու ազատագրումը։ Դու քանի հատ գերի ես վերցրել տազիկներից, որ մեր տղերքին հետ բերես։ Դու ինչ ես արել տազիկներին, որ մեր տղեկին հետ բերես, վատ բան, Իսրայելը պարտված կողմ, այդ սաղ բազարի ընթացքում։ Ու դու գիտես ինչ հսկայական քննարկումներ եղել Իսրայելյան հասարակությունում, ու դու գիտես, որ ամբողջ իսրայելյան սփյուռքը իրենց ողջ լոբիստական կառույցները, այսպես տանկի պես առաջ քշելով, ակտիվացրել են բոլոր հնարավոր միջազգային կազմակերպությունները, որ Գիլադ Շալիդի նկարը երևա բոլոր երկրների էկրաններից, որ Գիլադ Շալիդի պատմությունը, Գիլադ Շալիդի կնոջ դեմքը, իր հոր ու մոր դեմքը, իր երեխու դեմքը, բոլորը անձամբ ճանաչեն ով է Գիլադ Շալիդը։ Դու կարաս ինձ ասես մեր հայ հասարակությունը Մարալից բացի, որը Լիբանանի քաղաքացի էր, ինչ որ մեկին դեմքով գիտի, դու ում հետ ես ուզում համեմատվես, այսինքն դու այդ кейսը որ բերում ես օրինակ, դու չես կարող համեմատվել ոչ պաղեստինցիների հետ, ոչ իսրայելցիների հետ, որտեղ քո գործողություններում դավաճանությունն է, իրենց գործողություններում հանուն իրենց շահի, հանուն իրենց մարդկանց ազատագրելու գործողություններ են, երկու ստեկ։ Ու երկուսն էլ ակտիվորեն բանակցել են ոչ թե քո ասած օպերատիվ կապով, այլ անասուն, այլ ընտրել են երկուսն էլ համաձայնել են Եգիպտոսը լինի իրենց միջնորդը։ Մեր դեպքում դա ռուս խաղաղապահ ուժերն են Մուրադովի գլխավորությամբ, ով որ պետք է որ լիներ քո թիվ 1 վստահելի անձը մեր գերիներին բոլորին հետ բերելիս, չէ՞, ընդ որում հենց անմիջապես նոյեմբերի 9-ից հետո, դաժե թե բունկերում պամպերսներդ կեղտոտած վեր էիր ընկած, դաժե այդ վիճակում դու պետք է անմիջապես իրենց բերեիր։ Առաջին քայլը, որ Իսրայելը արել է Գիլադ Շալիդի գերեվարությունից հետո, դա եղել է դիվանագիտական բոլոր լծակների ներգործում, այսինքն ինչքան Արման Թաթոյան ունեմ, ամեն օղակներում, գլխավոր դատախազը երկրի Իսրայելի, հատուկ ծառայությունների, դիվանագիտական այդ ներկայացություններում աշխատող ուժերը, իրանց արտաքին հարաբերությունների նախարարությունը, իրանց ներքին գործերի նախարարությունը, բոլոր լծակները օգտագործել են, տեսել են չեն կարում հետ բերեն, գիտես ինչ է արել, անասուն։ Իսրայելը իր օդուժը 4 ռազմական օդանավ բարձրացրել է երկինք ու ֆռացրել է այն պալատի վրա, որտեղ Ասադն է նստած։ Որտեղ այդ ժամանակ այդ պահով բան են անում, որ Ասադն է հովանավորում բաներին, Համասին։ Այս օպերացիան իր դաբրոյով է եղել։ Սպառնալիքի լեզվով է խոսում։ Այն որ քո կնիկը չի սիրում են, որ ասում է դեղին ծաղիկ, փամփուշտից սարքած զարդեր, այդ դրա հակառակ լեզվով է խոսացել Իսրայելը, որով դու չգիտես ինչու, եկել կանգնել ես Սիսիանում, ուզում ես լոպազանաս, որ դու ինչ-որ տես փրկարարական ինչ-որ գործողություն ես արել։ Ուրիշ ձև իրան զինվորին հետ բերելու չունի աշխարհը։ Դու երբևէ սպառնացել ես տազիկներին։ Ո՞րն է կառուցողականը տազիկների։ Ու դու գիտես քանի տարի է տևել այդ բանակցությունները, ու դու գիտես Իսրայելը ինչա ձեռք բերել այդ բանակցություններում ի վերջում։ Նախ 2 փուլով ա եղել փոխանակումը։ Մի այդպես 500 քանի, 490 քանի պաղեստինցիներ, բանտարկյալների։ Ինքը տվել է հանձնել է Կահիրեին, Եգիպտոսին։ Եգիպտոսին է հանձնել պաղեստինյան Համասը իր հերթին, այդ տղային Գիլադ Շալիդին։ Այսինքն երկրորդ փոխանակման կետի ժամանակ արդեն այդ տղեն ազատ է եղել, բայց Կահիրեում է եղել։ Այսինքն տրամաբանությունը նա է, որ վարկյան առաջ, ինչքան կարելի է արագ, իրան այդ վիճակից հանել։ Դու կանգնել ես հրապարակում ու ասել ես 2 ամիս դիմացել են, թողելի դիմանան։ Ու իսրայելյան հասարակությունը քննադատել է իրանց ղեկավարներին, որովհետև իրան քաղաքական տարբեր թիմեր իշխանության գալով այդ թեման չեն կարողացել շատ ակտիվ ձևով իրագործել։ Մոսադը ուղղակիորեն ներգրաված է եղել այս բանակցություններում։ Ու այդ ընթացքում Գիլադ Շալիդի հայրը կարողացել է մի քանի անգամ հեռախոսով խոսի իր տղայի հետ։ Կարողացել է նամակներ գրի իր տղային։ Իր տղայից նամակներ ստանա։ Հասկանում ես քո ու իրանց տարբերությունը։ Իսկ պաղեստինցիները այդ սաղ օպերացիան կազմակերպել էին Համասի պարագլուխներին ազատելու համար։ Ի վերջո Իսրայելը
բանակցում է այնպես, որ ոչ մի իսրայելյան բանտում գտնվող Համասի ղեկավար, այսինքն ամենակարևորը, ամենաթանկագինը չտրվի, ասել է 1000 քանի հոգի տալիս են, բայց իրանցից ոչ մեկ պարագլուխները չեն։ Իրանցից ոչ ոք պարագլուխ չի։ Հիմա դու եկել ես ու ասում ես, այդ քարտեզները տվել ես, մաս տվել ես դեկտեմբերից եւ այլն, հա, սենց բաներ ես պատմում, սենց հեքիաթներ ես պատմում, ու որ այդ մեզ բոլորից լավ է։ Ու որ դու լավ բան ես արել։ Ինքը ասում է, այդ քարտեզները, որ ես տվել եմ հիմա ստեղ մի հատ ուրիշ հետարքիր պահ կա, ես ասեմ, հետո այդ շարունակեմ։ Պարզում է այդ քարտեզները ռուս խաղաղապահ ուժը ասել է դեռևս նոյեմբերին էր թե դեկտեմբերին էր, մի հատ սենց գրեք կարեկտիրովկա արեք ստեղ։ Տվեք այդ քարտեզները մեր պաշտպանության երաշխիքով, անվտանգության պաշտպանության երաշխիքով, մենք տանք տազիկներին, հետ բերենք բոլոր գերիներին։ Մենք տանք տազիկներին, հետ բերենք բոլոր գերիներին։ Բոլորին 285 հոգի։ Դու անասուն եթիմի թուլը, քանի որ ամերիկացիների ու թուրքերի հետ իշխանությունը պահելու բազարների մեջ ես եղել, ասել ես չէ։ Այսինքն, եթե ռուս խաղաղապահ ուժը դա միջնորդեր եւ աներ, դա գալիս էր անվտանգության երաշխիքներով, չէ՞։ Մենք միասին պետք է կռվենք, չէ՞, հաջորդ պատերազմը, որը ամենևին էլ 7 ծովից 7 սարից այն կողմ չէ, ինքը շատ մոտ է։ Ինքը մտել է Հայաստան, քո բերած պատերազմը, քո մեծագույն նվերը առհասարակ պանթուրքիզմի եւ նեոօսմանիզմի գործին։ Դու արդեն անել ես, դու բերել ես Հայաստան այդ պատերազմը, մենք պետք է կռվենք այդ պատերազմը։ Դու չես տվել ռուսին։ Որտեղ ոնց որ քո օրթաղ Էրդողանն է այսօր ասել նաեւ, ինքը ցանկանում է, որպեսզի Արցախում անվտանգության ապահովողը ՆԱՏՕ-ի ուժերը լինեն։ Եվ Արցախի հարցը քննարկվելու է նաև Պուտին-Բայդեն հանդիպման ժամանակ։ Այսինքն դու այդ բանով մեր 15 տղերքին հետ ես բերել, մնացած 200 քանի հոգին ընդեղ մնացել են, ու մենք ոչ մեկի անունները, պատմությունը, իրանց կանանց, իրանց երեխեքին, իրանց ոչ մեկին չգիտենք, աշխարհը չգիտի իրանց։ Իրանց նկարները ոչ միտեղ չեն երևում։ Գիլադ Շալիդին ես մինչև հիմա դեմքով հիշում եմ, իրականորեն եմ դեմքով հիշում, իր երեխաներն եմ դեմքով հիշում, իր ծնողներին եմ դեմքով հիշում, որտեղ ողջ Իսրայելյան հասարակությունը, անկախ իրանց ներքաղաքական ինչ որ զավարուխաներից, իրանք բոլորը լծված էին իրանց մի զինվորին հետ բերելու այս գործին։ Ու իրանց համար այդ մի զինվորը արժե 1000 պաղեստինցի, անասուն։ Ամեն հայ զինվորը քո համար քանի տազիկի գլուխ արժի, այն տազիկների, որոնց սևլիճը գրավելուց, մերոնք շրջափակման մեջ են գցել ու դու արգելել ես, որ կրակեն կամ գերի վերցնեն։ Ասենք մի 6000 հոգի վերցներ գերի, ասես սաղ տղեկին տվեք, սրանց կտամ, մաս, փուլ առ փուլ։ Դու ոչ մի բան չես արել, դու Իսրայելի Գիլադ Շալիդը պատմելով, ինչի ես քեզ կրեդիտ հավաքում, դու ով ես այդ պատմության մեջ вообще։ Ու դու էլ դարձել ես ժողովրդին բացատրողը, իբր թե ժողովուրդ ջան, ես ձեզ բան բացատրեմ, առհասարակ անհամեմատելի է։ Որտեղ այնտեղ Իսրայելը իր գեր զգայուն ինֆորմացիան, իր ռազմավարական որևէ կարևորագույն կենսական գիծ ունեցող, հատկանիշ ունեցող որևէ ինֆորմացիա չի տվել հակառակորդին։ Այդ պրոստ եղել է մարդու դիմաց փոխանակում, անասուն, դու ինչի հետ ես համեմատվում։ Ընդ որում միանձնյա որոշում չի կայացրել, դրվել է հատուկ քննարկման, հայվանի շուն է դրվել է քննարկման, դու մեծ ես քննարկում։ Ողջ Իսրայելյան հասարակությունը քննարկում ալա դրել այն մարալնի կողմը այդ ամբողջ պատմության, ասել են գիտեք ինչ կա, այդ պաղեստինցի տերորիստները, որ իրանց գործողությունների արդյունքում Իսրայելի քաղաքացիները զոհվել, այդ քաղաքացիների ընտանիքները հավաքվել են, ցույցեր են արել, ասել են ոնց կարող է մեզ այսպես ահաբեկիչներին, ոնց կարող եք ազատագրել։ Ոնց կարելի է թույլատրել դա։ Մյուս կողմը ասել է ոչ արժի, որովհետև իրանք պետք է տեսնեն, որ մեր ամեն մի զինվորը, Իսրայելի բանակի ամեն մի զինվոր, մեր ամեն ինչից թանկ է։
Այդպիսի քննարկում ա եղել։ Մեր հասարակությունում քննարկում չկա, մեր հասարակությունում կա քո ժեղ վարդուշների ու վալոդների հավաքածուն, քյավթար թափած ատամներով, որ ոչ մի բան չգիտեն, որ կարան կանգնեն հրապարակում, ասեն թող Ալիևը գա ինձ մորթի, երախուս ուտի, մարդուս այն բանից անի, հա, բայց դու ըլնես ես իմ ինչ։ Որտեվ դու կնիկդ ախմախ անասուն թուրքի փող կերած, թուրքի հետ փայ մտած յետիմի հայվաններ եք, որտեվ այդ զբրոդից բացի ոչ մեկ ձեզ չի կարա աջակցի։ Ու դու եկել ես ինձ Գիլադ Շալիտ ես պատմում անասուն։ Ինձ բլոկ ես գցե որ չեմ խոսալու։ Անենց խոսում որ անենց դեբիլություններ հետ բացատրեմ ու դու ասում ես ժողովրդին բացատրում եմ։ Էս է եղել երեխեք ջան։ Այն որ պաղեստինցիները ուզում էին Համասի պարագլուխներ, ռազմական հետախուզական պարագլուխներ, որ Իսրայելի բանտերում են դատված են ցմահ պտի նստեն, դրանց էին ուզում ազատեին։ Մի հատ Գիլադ Շալիտ տանելով, մեր ազգից 285 տղու մատաղ են տարել տղաների եւ աղջիկների։ Երեք էլ մեր Լիբանանահայ հայրենակցին Ադրբեջանական դատարանը դատապարտել է 20 տարվա ազատազրկման ու անկապ վերընկած ինչ որ նախընտրական քարոզներով ինչ որ հրապարակներում քուչեկ ու մայլեք ու ժողովուրդը հավաքվում ու այս անասունը իրան ինքն իրան իրավունք ա վերապահում ինքը Իսրայելի կամ Պաղեստինի հետ համեմատվի Պաղեստինն էլ ռիսկի գնացել Գիլադ Շալիդին վերցնելով ունեն ժամանակ առել որ մի քիչ ռազմական առումով ու ներքաղաքական առումով Իսրայելը թույլ վիճակում ա եղել ասում են մի հատ այս պատուհանից մի հատ օգտվենք միացած մտնենք արագ մի բան անենք որտեղ վախեցել են որ կարող է Իսրայելը գա մի 15 գյուղի վրով ասես բուլդոզերով քշի անցնի ասի այդ մեր տղուն տվեք քանի հատ տազիկական գյուղի վրով էս քշել անցել որ ասես մեր տղեկին մեր աղջիկեկին տվեք անասուն ում նկարներ այսօր ժողովուրդը գիտի Ինչի Մուրադովին պրախոտ չես տվել ու փորձել ես այդ գործարքը հետաձգել ինչ որ sense ԱՄՆ պետ դեպի ինչ որ չկլաս ինչ որ անասուն գա Կովկասում հարցեր լուծի դու էլ միջազգային չգիտեմ ինչ ես դառնալու Մանդելա ու Գանդի ես դու եթիկ չես այն վախտել որ ասում էր քեզ Գանդիի բանի տեղ էր դրել ասում է դու անասուն չես այդ կտրը ոնց կարաս ուտես որ եկել էր ԵԽԽՎ-ում մենք ձեռքերս բաց ու այդ նույն բաց ձեռքովդ հետույքդ քերելով ասում ես մադամ լա պրեզիդան ես ուզում եմ ինչ որ տենց գանդիաբար չգիտեմ ինչ ժողովրդավարություն բերեմ ես ինչ բերեմ ինչ ես բերել դու այն անասուն ինչ Գիլադ Շալիտ ինչ Իսրայել ինչ Պաղեստին արա դու Իսրայելը Պաղեստինյան կոնֆլիկտ հասկանար դու вообще չէիր մոտենա Հայաստանում իշխանության հասկանում ես յետիմի թուլա քո սաղ է թայֆեն ու դու չես բացատրողը, ես եմ բացատրողը, դու չպետք է բացատրես ոչ Իրան, ոչ Իսրայել, ոչ Ռուսաստան, ոչ ԱՄՆ, ես պետք է բացատրեմ, որովհետև դու կանգնել ես Սանկտ Պետերբուրգի ֆորումում, ասել ես որ դու գեոքաղաքականությամբ չես զբաղվում, որովհետև գեոքաղաքականությամբ զբաղվողները տեսել են որ իրանք ոչ մի օգուտ չունեն դրանից։ Դու քոնոն անասունն է դաշտ մտել։ Այնպես որ այս առումով ինքը նի то что ստում է, ինքը սվաղում է իր կատարած հանցանքը ու բերում է ինչին է դնում։ Ինքը իր միակ մտահոգությունը չէ, ինքը բզիկը մնա աթոռին, ինչև կարողանա ինչ որ այսպես օտար երկրի կողմից ապահոված անվտանգության միջանցքով դուրս գա ռադիքաշի գնա։ Այդ է իր ամբողջ փորացավը։ Հայաստանից ինչ կմնա, քանի հոգի կմորթեն, քանի հոգի գերի կտանեն, вообще իր վեճի չի։ Այդ է ինքը արել։ Ու ինչ է ասում ինքը, բացատրողը, դու դառել ես բացատրողի անեմ թե, ասում է այդ ականապատման քարտեզները, որ մենք տվել ենք, այդ դիրքերը ասում է, որ այդ քարտեզներում նշված է ականապատման գոտիները, դրանք արդեն ադրբեջանական թիկունքն են ասում է, արդեն առաջ են եկել ադրբեջանցիները, այդ իրանց թիկունքն է, այն ակնան, այն աղդամը, ականապատված ու ոչ միայն աղդամը, որը ականապատված էր, որպեսի թուրքը նախքան Արցախի հանրապետության անկախության ճանաչելը չփորձվի հարձակվել, ինքը իմ այդ անվանումը թիկունք։ Այն իշխանությունը ում ինքը փնովում էր, ՀՀԿ-ին, Սերժին, Ղարաբաղցի կլան, չգիտեմ ինչ էս կոմենքում, փաստորեն նենց բարդ մեխանիզմներով նենց սիրուն է ականապատել, որ թուրքը չէր կարում հարձակվել ու գերի վերցնել ու մարդ սպաներ, մինչև կոկոլի իշխանության գալը։ Այսինքն կոկոլ ենք, որ ցույց էին անում, սորոսականներով, բաներով, որ ցույց էին անում, ու ձեզ ասում էին, որ մենք ենք պատճառը, որ թուրքը մեր հետ չի կարում բանակցի, մենք ենք պատճառը, Ղարաբաղյան կլանն է պատճառը, SNN-ն այդքան էլ տենց պատճառը չէ։ Այսինքն իրանք ճիշտ են անվտանգությունը գծել։ Ու այդ թիկունք չի։
Այդ կետերը դրանք այնպիսի աշխարհագրական դիրքեր են, որտեղից թիրախավորվում է ողջ Արցախը։ Արցախի հետ միասին Սյունիքը ու Թուրքը ուտելու է։ Էրդողանը, որ առաջին անգամ պատմության մեջ առաջին թուրք ղեկավարն է, որ вообще Շուշի է մտել, ու Շուշին անվանում են պանթուրքիստների սուննիզմի, պանթուրքիստների որակի սուննիզմի իբր թե մշակութային մայրաքաղաք։ Էդ են սարքել Շուշին։ Էդ են սարքել Շուշին։ Իրանք նաև այնտեղ դեկլարացիա են միասին ստորագրել։ Իրանք միասին նաև ռազմաբազաներ են բացելու, նաև ծովային ռազմաբազա։ Եթե ման ասում, քեզ ինչ է թվում։ Մենակ Իրանի վրա են հարձակվելու։ Այսինքն են, որ Էրդողանը հայկական հարցն է ուզում լուծի ու դրա համար S-400-ները չի տալիս ռուսներին հետ։ Այդ է իր ուզածը Բայդենից։ Բայդենը ասում ախպեր ջան, քո տվածը քո ուզածը տվել ենք, ճանաչել ենք ցեղասպանությունը առանց որևէ իրավական հետևանքներ։ Իրավական հետևանքներ չկա տուր S-400-ները, բայց չէ, նա ուզում հայկական հարցը լուծի։ Նրանք 100 տարուց ավել քարոզչություն են արել, որ չկա հայ ազգ, չկա հայ մշակույթ, չկա որևէ պայմանագիր, սևրը լինի, մյուսը լինի, որևէ նման թուղթ չկա, ըստ որի հային առհասարակ ստեղ որևէ հող է պատկանել։ Ստեղ էլ ես մի հատ աչքալուսան կանեմ ռուսներին, հատկապես Վլադիմիր Սալավյովին, որ անցյալ օրը իր էֆիրում կարդում էր ադրբեջանական 7-րդ դասարանի համար նախատեսված պատմության դասագրքից հատված, որտեղ նշվում է, որ ինչպես որ հայերն էին հինավուրց ադրբեջանական հողերը ասպատակությունների ենթարկում 9-ից 10-րդ դարերում եւ հետո, այնպես էլ սլավոնական ցեղերը սլավոնները հարձակվելուց են եղել հինավուրց տազիկների վրա։ Ու ասում ես ոնց կարելի է, էլի, ոնց եք այս գիրքը սենց գրել ես կոմենկոմ։ Ասում է երևի մնագա уважаемый Գիմոշնիկ Կալիև, խաբար չի որ սենց գրքեր կան, երևի այս գրքերը պատպոլիայում են։ Պատպոլիայում չեն։ Էդ է թուրքը, հարգելի ռուսներ, Վլադիմիր Սալավյով եւ մյուսներ։ Էդ է թուրքը։ Ու Սերժ Սարգսյանը շատ ճիշտ պատասխան էր տվել Լուկաշենկոին, եւ որ ասել էր դուք ոնց կզգաք, եթե դուք ունենաք հարևան, որը ասում է որ դու չես եղել, դու լեզու չունես, դու մշակույթ չունես, դու հող չունես, ջուր չունես, ոչ մի բան քոնե չի։ Այսա հիմնն է, հələ մի բան էլ հետնելած լինի, որ դու ես ագրեսորը, ու вообще քո գոյությունը նրա համար է, որ անընդհատ իրան ագրեսիայի ենթարկես, եւ որ ինքն է ագրեսորը։ Սա է պանթուրքիզմի բովանդակությունը եւ էությունը։ Ստախոսությունը ինքը 100%-անոց սուտ է։ Թրքական вообще օսմանյան կայսրությունը ինքը ամենասենց ոնց ասեմ, ստերի վրա հիմնված պատմության մեջ երբևիցե գոյություն ունեցած կայսրությունն է։ Ու հիմա այս անասունը տալիս է այդ բոլոր դիրքերը, որպեսի թուրքը դիրքավորվի։ Եթե թուրքը դիրքավորվելու է, յեթիմ ստահակ Գիլադ Շալիդից հասկացող, Իսրայելից հասկացող, ասենք Իսրայելը տես դիրքերի քարտեզ կտա պաղեստինցիներին յեթիմ անասուն։ Եթե տվեց, չեն գալու, իր վրա չեն հարձակվելու, ինքը յեթիմ անասուն է, դիր ջղայնիկը, կոկոլը յեթիմ անասուն, դավաճան, թուրքի տրուսիկ, թուրքի խլինք, թուրքի փսլինք, թուրքի կեղտ, թուրքի ամեն ինչն է, դիր ջղայնիկը, կոկոլըդ, կեկելըդ, սաղ թուրքի կեղտ են, ով որ սրանց ձեն է տալիս, թուրքին է կեղտ, այս թուրքական կեղտին է ձեն տալիս, ուրեմն դու ես թուրքական կեղտ, եթե դու ես բաները լսելով, ինձ ես ջղայնիկ դնում։ Ու այսօրվա իր կուլմինացիան ինքը Սյունիքում է, Էրդողանը Շուշիում է։ Ինքը Չագուչը ձեռը վերցրել է, որ սենց ռևոլյուցիոներ խրենով էլի, իրան Տրոցկիի տեղադրել։ Մանգաղը դվորդի է, Կրուպսկայան է վեկալ է, Սյամոյի հետ բունկերում մանգաղով տժժում է։ Մանգաղը տուր ես թողը, այս մուրճը չգիտեմ ինչ, այդ մուրճը գլխիդ գա, այս սատկես դու այդ մուրճից, արա, սատկես, այ գյորնա պշտիկան ասում։ Թուրքին մցրել է Շուշի, դու մտել ես Սյունիք, ու հայտարարություն ես անում, ասում ես հունիսի 20-ին, այդ դաշնակցությունը, որը այրել էր Թուրքիայի դրոշը, այրելու է Հոյդայի դրոշը, որ դու անասուն չես, արա։ Ինքը սա ոչ թե մեզ էր ասում, ինքը իրա թուրք անասուն աղբերներին էր իշմարանում։ Իրենք տենց կոդեր ունեն, այդ Չագուչը ինքը ցույց է տալիս, որովհետև ինքը զնակվի է, չէ՞։ Անդե թուրքերը պետք է տենան։ Չագուչը թելը ինգելես քուչեքը, բան հարզլուծող տղա, այս պատերին ծեփող չգիտեմ ինչ։ Գներ ծեփեր։ 40 կիլոմետրի վրա էր, չէ՞ Շուշից, գներ ծեփեր։ Հենց այդն են մալատոկով, սենց խփեր Էրդողանի քյալին։
որ հայոց ցեղասպանություն չի ճանաչում։ Խփեր Ալիևի քյալին, որ մեր գերիներին ասում է իրանք պետք է բանտարկվեն, իրանք պետք է դատապարտվեն, իրանք պետք է նեղեն Տազիկստանի բանտերում։ Ու քեզ ասեմ Ռամիլ Սաֆարովին հետ բերելու լոբինգը, որ արել է Ադրբեջանը, այդսաղ իսրայելյան լոբինգի օժանդակությամբ է եղել։ Այդ Գիլադ Շալիտի տրամաբանությամբ իրանք Ալիևին ասեն, որ դու ցույց տաս, որ տենց լավ հարզնուծող տղա ես, պետք է ասես, որ այս մի զինվորին պետք է հետ բերեմ ու հերոսի կարգավիճակով ապրում է։ Դու կանգնել ես Սյունիքում, թուրքերին իշմար ես ուղարկում, ու այնտեղ կարևոր բառը էս էր նախ չագուչը, երկրորդը որ ինքը ասի դաշնակցություն։ Ես ձեզ հատուկ նշեմ, որ 1998-ից հատկապես թուրքական, ադրբեջանական, իսրայելյան լոբիները գործել են սևացնելով դաշնակցությունը։ Այ ոնց սևացնում են, այնտեղ չգիտեմ, Հզբոլլահին բան փորձում են, այդ ցենը կտալ ու իսրայելյան լոբին նույնիսկ այսպես մեծ բաներ ունի, տեքստեր ունի սարքած, Եվրոպայում, ԱՄՆ-ում, տարբեր օրենսդիր, գործադիր մարմինների ներկայացրած, որ դաշնակները իմենը իբր թե 1918-ին տազիկների ցեղասպանություն են գործել, տազիկ են մորթել։ Տազիկները խելոք որպես բնիկ հինավուրց ազգ կան կոկոլ։ Ինչ էիր ասում, ասում էր Սյունիքում ծնվել է սերունդ, որը չգիտի, որ Սյունիքը ադրբեջանական է եղել, որովհետև չի եղել ադրբեջանական Սյունիքը, անասունի հայվան։ Ոչ մեկ դա չի թողել, Նժդեհը չի թողել, դաշնակցությունը չի թողել։ Այնտեղ չի եղել ադրբեջանական ազգ, այնտեղ եղել են գորնե տատարը։ Ու գորսկիի եվրեի, вообще-то together իրանք իրար հետ խազարներ։ Խազարները քուչա քոչվոր անասուն ինչ որ այդպես բաներ էին։ Իրանց ինչն է բնիկ, ինչ գործ ունեն այնտեղ։ Որտեվ իրանց համար շատ կարևոր է, որ իրանք դաշնակցության հարցը լուծեն նաև Մերձավոր Արևելքում, դաշնակցությունը թուլանա Իրանում, դաշնակցությունը թուլանա Լիբանանում, դաշնակցությունը թուլանա Եգիպտոսում, Կիպրոսում, Աթենքում, սաղ տեղերում թուլանա, սաղ տեղերը, որ թուրքը պետք է առաջ գնա ու դաշնակցությունը կոնկրետ ուժ է, թուլանա։ Այդ իշմարներ ուղարկում, չէ՞ թուրքերին։ Այդ իշմարներ դու ուղարկում։ Այդ որ դաշնակն է կանգնելու Հոիդայի դրոշվառի։ Այն եթիմի թուլը։ Այսինքն ուզում ես ասես ռեպրեսիաներ է սկսելու բան, այտենց ոնց որ Ադրբեջանն գերիներին տանջելու, կտանքների ենթարկելու տեսանյութեր տարածում, դու էլ մեր դաշնակներին ես բռնելու ու ասես դե հիմա այս կտանքների տակ վերցրեք Հոիդայի դրոշները այրեք, էդ ես անելու։ Որտեվ ուրիշ ձև ես չեմ տեսնում դաշնակցական, որի ու կամավոր կարող է վերցնի Հոիդայի դրոշ այրի, թուրքականի փոխարեն։ Դու թուրքի անունից ասում ես, որ ինչ, վրեժ ես լուծելու, որ դաշնակցությունը ամեն ապրիլ 24-ի թուրքի դրոշը վառում է, եկել ես վրեժ խնդիր լինես, ու դաշնակցությունը կռված կուսակցություն, կռվող կուսակցություն բան ու գործը թողելու են, քո հունիսի 21-ին գան ու Հոիդայի դրոշ վառեն, որ ինչ անասում, կտանքների ես ենթարկելու, էդ էիր ասում, մարդ ես վախացնում։ Դու անձամբ այսօր, եթե դու Հայաստանի Հանրապետության ինչ-որ վարչապետի թեկնածու ես, դու ինքդ պետքա Թուրքիայի էլ Տազիկստանի էլ դրոշները վառեիր, իսկ ով որ այդ հրապարակում կանգնած է ու քեզ չի ասում խիչենք այդ դրոշները վառում, իրենք քո նման թուրք ժեխ են։ Ով որ այս եթիմի հանրահավաքներին գնում կանգնում է, ով որ այս եթիմի անասուն այս հայտարարությունները լսում է, ես չգիտեմ, ասում են ոստիկաններին զաստավիտով քաղաքացիական հագուստ հագցրել ուղարկել են բան։ Դուս եկեք, դուք անասուն չեք։ Դուս եկեք, ինչ եք գնում հետո քուչեքը ընկնում։ Ինչ է դա եթիմին այդ եթիմի կնգան եթիմ երեխեքին ինչն եք պաշտպանում։ Դուք պետք է թուրքական դրոշները վառելուց ելնեք, արա։ Այսօր են զինվորեն ոստիկանը հրաշալի օրինակ ծառայեց ու միացավ Հայաստան դաշինքին։ Ցանկացած դաշինք, որ այս անասունի տիրոջ մայրիկ այն բանից անելու, գնացեք այդտեղ միացեք, արա։ Գոնես վերջին օրերին մի հատ արժանապատվության միտիկ է գոնես ձեր անձնական օգուտի համար։ Դուք ոնց կարա քաղաքացիական շորեր հագած, կանգնեք այնտեղ, ձեր դեմը կանգնի մի հատ եթիմ թուլը, вообще չծառայեց ոչ մի բան չարած, ու հենց դաշնակցությունը ինչ որ տենց Հոիդայի դրոշ ավառելու հունիսի 20-ը, դու եթիմ չես։ Ինչ ես կանգնում այդ անասունին, ինչ ես կանգնում, ինչն ես դրա պաշտպանում։ Դուք պետք
պետքա տեսահոլովակներ հանենք, որտեղ իրան իր չագուչով կտանքների եք ենթարկում, դա ուղղակի Կալիևին նվեր, այդ լենտիչկենը այդ վրան կկապեք, երագույնը։ Մեզ սարքելու են թուրքական վիլայետ, ինչը ՆԱՏՕ-ի ամբողջ գերիշխանության տակ անցնի, ողջ Անդրկովկասը, ինչը Ամերիկայի Միացյալ Նահանգներին պետք է, որ Թուրքիան մեծ ռազմական համագործակցության ներազդեցության ծրագրեր ծավալի ողջ Կենտրոնական Ասիայում, ինչա թե ԱՄՆ վիզա դրել ու ՆԱՏՕ-ն վիզա դրել ՆԱՏՕ-ի հետ մտնի մրցակցության։ Ես դու այդ որ մի ազգն է, ինչքան էշ պետք է լինի այդ ազգը։ Ինչքան մատաղի ուլ, ինչքան դեբիլ պետք է լինի, որ կամավոր պարկի, թշնամու դանակի տակ։ Ու ասի խալի դառնում վրովս անցի մտի Կենտրոնական Ասիա, ասենք ԱՄՆ գնաց հակավ Չինաստանի հետ 1.5 միլիարդանոց։ Ասենք Չինաստանը մի 0.5 միլիարդ մարդ այդ բազարի պատճառով զոհաբերեց։ Ով ավելի շանս ունի, դու աննասուն ձևի, որ մատաղացու ես դարակովրով քայլեն ու դու բնաջնջվել ես, որ ով շանս ունի գոյատևելու, դու որ բնաջնջվել ես, թե չինացի 1.5 միլիարդը, որ հիմա էլ անցած ամիս օրենքը փոխել են, ասում են, վсё, չինացիք ինչքան ուզում, կարող երեխա ունենա, կարող 3 երեխա էլ ունենաք։ Դու չինացին գիտի ինչ է գալիս։ Չինացին պատրաստ է, զինված է, խելացի, ամեն ինչ ունի։ Դու ինչ ունես, ինչով ես ելել քուչա։ Ինչով ես ելել քուչա, եթե ոչ այս յետիմ անասունի տգլոր պապու արտակնոցի տուալետին կպած է հետույքից։ Բացի ուրիշ ինչ ունես, որ հել եկել ես քուչա ու ասում ես ինչ որ դու աշխարհի քաղաքական ինչ որ մի էս process-ներում շրջադարձային գործունեություն իրականացնող մեկն ես։ Ինչով ես դու մտածում։ Ինչով ես դու դա հիմնավորում, որ մի ազգն է իրան գնում մատաղանում, որ մի անասունն է այս յետիմին ձեն տալիս, թքած ունեմ դիպլոմով ես առանց դիպլոմ ես, որ մի յետիմն է այս վիճակում, որ աշխարհի մեծերը իրար են բախվելու համաշխարհայինից 10 պակաս ենք, էլի 10 վայրկյան պակաս ենք, ոչ թե 10 րոպե պակաս։ Մենք 4-5 տարի համաշխարհայինից 5 րոպե պակաս ենք։ Հիմա մենք համաշխարհայինից 10 վայրկյան պակաս ենք։ Այսինքն դուք որ գնում եք քվեարկելու, դուք չեք գնում քվեարկեք, ձեր ներքաղաքական ինչ որ ես այսօր բանը, այս ինչին չեմ սիրում, այն ինչին սիրում եմ, այս ինչը սենց, դու դրա համար չես գնում։ Դու այդ քո պտիչկեն որ դնելու ես, այդ պտիչկեն որոշելու է, դու եկող տարի այս վաղ շնչող, արտաշնչող հոմո սապիենս ես լինելու, թե ինչ որտեղ թուրքի փռած լեշ ես լնելու։ Մի հատ ինչ-որ եկեղեցի շվաքում, ինչ-որ մի շուշիում, ոնց որ Կարսի Բերդի ամբողջ շրջակայքում մինչև հիմա հայերի ոսկորներ են չթաղված։ Այն վաղ ջանդամ, այն վաղ կարանք ասենք մի դար առաջ, ձայն իրավունք չունենք, պետություն չունենք, այս կոմ են կոմ։ Դու հայ ջան, մեռնեմ սրտի, ցավդ տանեմ։ Ինչի ես այսքան խարab եղել, դու ինչ ունես, որ ելել ես այս բազարի մեջտեղ, այս ԱՄՆ, Չինաստան, Ռուսաստան, Թուրքիա, բախման բազարի մեջտեղ։ Ինչ ես ելել ընկել քուչեքը, ինչ եք ես ձեր ներքաղաքական ինչ որ իրանք մեզ այսքան տարի, այս ինչ են արել, արա քո ներքաղաքական բազարը դու լուծի, արա մի բեր մի բանը, դու հարեմանիդ մարդուն ու կիսուր կեսրարիդ ես կանչում, որ ձեր ընտանիքի կոնֆլիկտը լուծի, թե փորձում ես դու լուծես ինչ որ ձևով լավից վատից, դուք սրբեր եք ձեր սաղ ընտանիքներում։ Ու ով պետք է գա իշխանության, կռվելու ընդունակ մեկը, որտեղ պատերազմը մեկը գալիս է, ձեր կոկոլին ձեն տալով դուք պատերազմը չեք կասեցնում, այ յետիմներ, այ անուղեղներ, այ դեբիլներ։ Այդ քարտեզը որ տվել է դա ոչ թե գալի հիմա Ադրբեջանի թիկունք է, հետո Երևանն էլ է ադրբեջանական թիկունք դառնալու, Թուրքի թիկունք է դառնալու, Ռուսաստանի խփելուց, Չինաստանից խփելուց։ Քո ոսկորներից այսենց ինքը ադրբեջանական թիկունք է սարքում։ Այդ երբ էլ ակնան թիկունք, այ անասուն։ Գնացել են Արցախի հարավում 2 հոգով, ամբողջ պանթուրքիզմի հիմնական նպատակը իրանցով անել այդ ամբողջը դու ես տվել, ու այս յետիմին ձեն տվող կա, դու գնալու եք այս յետիմին ձեն տա, այս բաները պետք է բացատրեմ հային։ Հա? Այո կանգնում եք հրապարակում ինքն ձեզ յանում թե Իսրայելից ու Գիլադ Շալիդից բան է պատմում, դուք էլ էշե շակաժներով լսում եք ինքն է էշե ձևով խոսում, որ որևէ աղերս չունի։ Այն ողբերգության, այն ինքնասպանության, կոլեկտիվ ինքնասպանության հետ, որը հիմա գործում է մեր ազգը։ Իսրայելը չունի
կոլեկտիվ ինքնասպանություն գործելու նա մերինը չունի, ինքը կռվում է իր ամեն մի միլիմետրի, իր ամեն մի հողի, ամեն մի զինվորի, ամեն մի զոհված զինվորի համար։ Ու նաև Եթիմի Թուլա Գիլադ Շալիդի գործը այնքանով է շատ կարևոր եղել Իսրայելի համար, որ մինչև այդ իրանք չեն կարողացել իրանց գերիներին ողջ պահել ու ժամանակի ընթացքում հետ բերել։ Իրանց գերիներին սպանել են արաբները, հասկանում ես, Եթիմի Թուլա։ Հետո իրանք աճուններն են ուզել։ Գիլադ Շալիդը եղել է առաջին գերին, որը ողջ առողջ է հետ եկել, որ շնչող գնացել է, շնչող եկել է։ Ու այն որ մեր տղեկը հլընդ է շնչում են, այդ ռուսի շնորհիվ է, ոչ քո ամերիկացու, ոչ այն Մակրոնի, ոչ Մակարոնի, ոչ մեկի, ռուսի ու իմենը Մուրադովի, ու դու այ իմենը այդ Մուրադովի կրեդոն գցելով ես զբաղված, առավոտից իրիկուն, քո եթիմություններով, քո աննասուն կնիկով, քո աննասուն գաղափարներով, որ դուք այնքան կաք, որ դուք ինչ-որ ներքաղաքական տեխնացություն դնելով բան, ինչ-որ տենց դուս ա գալիս պիտակ սարոշ կակած նկարվում է իմ պոզաներով, բան նայում ամազից գույն բանեսյանեյան, դուք սպիտակ հակնելու իրավունք չունեք, արա դուք մունդար սևից դուս չպետք ես աննասունի եթիմ։ Առաջին ողջ առողջ իրա վերադարձրածը, որտեվ չի կարացել քո հզոր Ամերիկան իրա տղեկին ողջ պայի, հասկանում ես, այ այտենց քիպլնելով իրար է, չեն կարացել արաբների վրա թափ չեն ունեցել, որ ողջ պահեն իրանց տղեկին։ Ու այն էլ Եգիպտոսի ղադրն է եղել, Եգիպտոսի միջոցով են բանակցել, որ հետ բերեն Գիլադ Շալիդին, ու Եգիպտոսի ղադրն է եղել, որ այդ տղեն ողջ է մնացել։ Մինչև այդ չերես Թուրքիայի են բանակցելուց եղել, ու այդ էլ երկրորդ կետն է Գիլադ Շալիդի քեյսի, իրա վերադարձի քեյսի երկրորդ կարևոր կետն է, որ այդ պրոցեսում Իսրայելը ցույց է տվել 2011 թիվ, լավ հիշի, աննասունի Թուլա, այն 2018-ին, որ Թուրքիան Էրդողանը թելել էր այնտեղ քուչեքը բան Պաղեստինը մերն է, ինչը մերն է, ինչը մերն է։ Ինքը Գիլադ Շալիդին այնց հետ բերեց, որ մի հատ էլ Թուրքիան տակը լցնի։ Ասի մինչև այդ օրթաղեինք, մինչև այդ չերես քեզ էի բանակցում ես էյանում են էյանում, հետ բեր բանեսյան էյան, չեր կարում, մեր տղեկը մեռնում են, երբ որ դու էր բանակցում Թուրքիա։ Ես, որպես տարածաշրջանի հարց լուծող տղա, ընդունում եմ Եգիպտոսին։ Ու դրանով նաև Եգիպտոսին մեծ թափ տվեց, որտեղ Եգիպտոսն սկսեց դառնալ արդեն Պաղեստինյան հարցերով միջնորդ, այսպես բանակցորդ եւ այլն, Թուրքիայի դիրքերը թույլատրեց Իսրայելը։ Երբ որ պետք է ուժեղացնում, երբ որ իրան պետք չի թույլատրում, այդպես է քաղաքականությունը։ Բա ասում ես գեոքաղաքականությամբ զբաղվողները տեսել են, որ օգուտ չկա, այդ ո՞նց է տենց օգուտ փոկեց Իսրայելը։ Համ տղուն սաղ սալամատ բերեց, համ տարածաշրջանը նոր իգրոք հանեց Թուրքիայի դեմ, համ էլ ասեց մի իսրայելցի զինվորը հավասար մի 1000 պաղեստինցի։ Այն ոչ բարձրաստիճան։ Անենց Դու ինչ ես, ինչի դիմաց ես տվել անասում։ Ինչ ես բերել դու։ Դու թուրք ես գերի վերցրել, դու վարձկան ես գերի վերցրել, դու տազիկ ես գերի վերցրել, ինչ ես դու արել, դու ինչի դիմաց ես փոխանակել։ Հիմա թե բա կոկոլը դիմել է ածին, որ աշոցիկին գերի փոխանակեն էսյանեյան, թատրոն ես խաղում թուրքերի հետ։ Մուրադովին հանես, խաղապահներին հանես, Իրան-Հայաստան սահմանը ջինջես, այդ արդեն պարսիկներն են գրում, Իրանի պարլամենտի հատուկ հետազոտությունների կենտրոնն է գրում, գեոքաղաքական վերլուծությունների կենտրոնն է գրում, գիտես որ տենց կենտրոն ունեն պետական, անասուն, այտենց մի կենտրոնն Իսրայել ունի, գիտես, Եթիմի Թուլա, ուղղակիորեն զեկուցում է վարչապետին, ու իրան պատաչոտն են, ԱԳՆ-ն, ԱԱԾ-ն, մյուսը, ունդեղ աշխատող ժողովուրդը կուսակցական չի, որտեղ հայրենիքը կուսակցություն չի ճանաչում։ Դու բոլորիս այդ քարտեզները տալով, բոլոր Հայաստանի եւ Արցախի բնակիչներին սարքել ես կենթանին շարժվող ուտկա։ Դու սարքել ես թիրախ, իսկ գլխավոր բանակցորդը, որը պետք է լիներ Մուրադովը, այ ոնց որ Իսրայելի դեպքում Եգիպտոսն էր, դու փոխարենը իր դերը բարձրացնես, որպեսի հետո ճիշտ դիվանագիտական սիրուն կոնգլոմերացիա աշխատի, այլ դու իր դերը իջացնում ես, ի վնասում ես, դու այն մնացած տղեկին հետ չես բերում, որտեվ այդ ռասկլադով, եթե քարտեզը չերես ռուսներ տրվեր, ռուսներն է կտնեն այդ ամեն ինչը,
Իրանք կարողանային պաշտպանությունը կազմակերպել, որ Արցախը նորից թիրախի տակ չմտնի, որտեղ իրանք գլավնայա զադաչան, որ նորից ռազմական գործողություններ չծավալվեն տարածաշրջանում։ Իսկ քո նպատակը այն է, որ ամբողջը դառնա ՆԱՏՕ-ի տիրույթ Հայաստան, Վրաստան, Ադրբեջանով։ Ու դու այսօր նշեցիր քո հաջորդ թիրախը։ Այսինքն դու գալու ես իշխանության, ռեպրեսիաներից սկսես դաշնակցությունից, ոնց որ քո եթիման ասուն տերը, այն որ այնելա քուչեքը ընկել ընտրություններ անելով, այդ քո քորրան ասուն ԼՏՊ-ն։ Այդ էս անելու դու։ Այդ նույն պիղծ բերանով, որ ասում ես դաշնակցությունը Թուրքիայի դրոշի տեղ Հոյդայի դրոշա վառելու, ասում ես, որ քո երակներում, ասում ես մեր երակներում, խոսում է Մոնտեի և Վազգեն Սարգսյանի արյունը։ Իմ երակներում մշեցու արյունը հոսում, այս արյունը քեզ վապշե լսելուց, վառոդա դառնում, ուզում է քեզ վառի սատկսնի։ Քո երակներում թուրքից քնձնած ինչ-որ մի անհայտ ծագման կնգա արյունը հոսում, կերատ անասուն, դու անհայտ ծագման թուրքի բոշի ցեղ ես։ Դու չփորձվես հայկական հերոսների անունները, ներես քո պիղծ բերանը նույն ելույթում, որտեղ դու ասում ես, որ դաշնակցությունը Հոյդայի դրոշա վառելու։ Այդ դրոշը, ոնց ասեմ, ինչ ասեմ, սատկելուց այդ դրոշը պետք է տենաս սատկես, մեռնես դու թուլի հայվան։ Ամբողջ մերձավոր արևելքում այս բիբլիական մասշտաբի հասնող մեծ բոյնյան, որը սկսելու է։ Հային հայ պահած կուսակցությանը դու հելնես ու տենց եզություն ասես, այդ պիղծ բերանով, այդ նույն ճառում ինքդ քեզ վերագրես, որ յանեմ թե դու, видите ли, քո երակներում Մոնտե ու Վազգեն Սարգսյանը ես զգում, Վազգեն Սարգսյանը քեզ պետք է սատկացներ քեզ, վիդեո պետք է աներ սատկացներ քեզ անասուն։ Ով որ որևէ քաղաքացի, որ այս անասունին ձեն է տալու, այդ ձեր երակներում էլ թրքից քնձնած ինչ-որ անհայտ ծագման բոշի ցեղի կնգա արուն հոսում, ձեր մեջ հայ չկա։ Այդ այն անուններն է ասում, Դաշնակցություն, Վազգեն Սարգսյան, Մոնտե, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, մեր գեներալների անուններ, որից թուրքը տակն է անում, մանվելի գլուխ դրա համար երկերը չում, մանվելի թուրքին տանում սատկացնում շանց սատակ էր անում, քո տիրոջ մայրիկը։ Շանց սատակ պետք է քեզ անեն, հասկանում ես, այդ ալնելու, այդ չալուչը ուղեղիդ մեջ են կողքիդ կանգնած ալենել են, ձյանչիկնել են, Սուրեն Պապիկյանն, որ աննասուն ձևիսից ռազմիսից լղոզված վեր էդ հալած կարակի պես ֆրֆրում ամենտեղ, պոչի պես, սաղից սատկցնել է պետք, ինչքան ուզում ես էջից վրա հարցավի, դուք սատկելու եք, ձեզ ոչ մի տեղ մեր պատմությունը չպետք է հիշատակի, ոչ մի տեղ ձեր անունները չպետք է գրվի, տենում ես արա, տենում ես այն նույն երկիրը, որ նախագծել է քոպես եթիմանասունին չամռել է մեզ, որ իր նպատակներին հասնի։ Գիտես երբ է այդ որոշումը կայացրել 1215 թվականից, երբ որ իր Իոան Բիզիմելնի անհող հողատու մի հատ թագավոր ունեցել 12-րդ դարում ու այդ դարից հետո սկսած հողերը որ գրավում է աշխարհով մեկ որ ինքը քարտեզից չջնջվի ու այդ եթիմի անունով իրանք այդ թագավորական սաղ դինաստիայով իրանց երեխեքին ոչ մեկ այդ անունը չի տալի անիծված անունը Ներոնն էլ անիծված անունը հռոմեական պատմության մեջ ամենաանիծված անունն է Այդ անիծված անունները ոչ դեմք են ունենում, ոչ շնորհք են ունենում, պատմությունը իրենց չի հիշատակում։ Մենք Վարդան Մամիկոնյանի դեմքը անգիր գիտենք, Վասակսյունունը չգիտենք։ Այդ քորոժը պետք է ջնջխվի։ Պետք է ջնջխվի քորոժը, քո տեսակը։ Այդ ցնգնած այդ անհայտ ծագման ինչ որ այդ ոտ զբրոդը, այդ զբրոդությունը որ եկե չամռվել է։ Հայգենը դու չես ջնջելու անասուն դարել ես թուրքի ռետին ընկել ես ազգիջանին ու դու տալիս ես անուն այո ասում եմ ձեզ դաշնակցությունից դողումա սաղ Տազիկստանը դաշնակցությունից դողումա ցանկացած մերձավոր արևելքի ուժ որը փորձում է ինչ որ իր բաբելոնի աշտարակով չգիտեմ ինչ որ նայեզներ անիս տենդը
Դաշնակցության անունից չրզկվում ասախ թուրքը դու չփորձվես այտենց եթին բաներ խոսես հրապարակներում կամ հրամանատարների կործից հանես կամ իրաց դեմ ինչ-որ եսի մինչեր հանես չփորձվես անասուն քեզ սատկացնելու են այդ նույն հրամանատարները քեզ սատկացնելու են հələ դու փորձի ուտար քաղաքացիական պատերազմ դու հələ շանս ունես ռադդ քաշես գնաս հրաժարական է ինչը չգիտեմ ինչ է կտե գրում է ձեր թայֆով դու լուչե մի ձև քթի մի հատ թունել մի հատ ծանկ քթի մտի թող անգլիացի քո անասուն հետույքը մի ձև պաշտպանեմ բայց գիտես որ չեմ պաշտպանում այս նույնը այդ Իոան Բիզիմելնի ֆենոմենի հետևանքով դավաճաններին երիցս չեն ընդունում այդ երկրները դու պետք է հələ ատրաբատվեց անես չէ անասուն թող ռադդ քաշի հիմիկվանից քեզնից ինչ թեկնածու արա քո կնգանից ինչ կնիկ քո տանիքից ինչ ընտանիք ձեր քաղաքական եսիմ ինչից ինչ քաղաքական եսիմ ինչ դուք չկաք այդքան ու ես միշտ եմ լայվ անելու եղավ անասուն ինչքան քո պանթուրքիզմը առաջ գնա իսկ ինքը սկսում է ինչ որ այտենց ես չեմ լռելու այդ պանթուրքիզմի տիրոջ մաման էլ դրա ստեղծածի տիրոջ մաման էլ ձեր բաբելոնն էլ ձեր բաբելոնի տակի թաղած ոսկորներն են այդ քո նման եթիմների առաջնեկներին որ գնացել հանձնել են հա տվել են այդ տարտարանի մեջ վառեն իրանց առաջնեկ տղեկին ոնց որ դու ես անում եթիմի թուլա չի անցնելու ոչ մի բան հայի ձենը չի կտրվելու հայի միտքը հայի խոսքը չի կտրվելու հայը եղել է կա ու լինելու է իսկ քո նման թուրքը որ ոչ ծագում ունի ոչ լեզու ունի ոչ մշակույթ ունի ոչ հավատ ոչ մի բան չունես աստվածատուր ոչինչ չունես աստուծո ոչինչ չունեք դուք սատանի ծնունդ եք սատանի ստեղծած եք դուք ջնջխվելու եք գնաք ոնց որ շատերն են ջնջխվելու գնացել դու հայի ձենը չես կտրի դու հայի հոգուն չես ջարդի այդ սաղ մերն է դուխն էլ է մերը դուշան էլ է մերը Տվարենյանն էլ է մերը սաղ մերն է Արարատն էլ է մերը այ որ նշանակում է Տվարենի արից տրված Արարատի դաշտին մեզ տրված հայկի շարավիղներին մերն է դու կգնաս այդ բելի թիքա այդ բելի թքարտադրության հետևանք այդ բելի կրակների մեջ կընկնես ու կսատկես կվառվես դու չփորձվես անուններ տալ դու չփորձվես խաբել ժողովրդին ու դու չես բացատրողը ես եմ բացատրողը Իսրայել Իրան Թուրքիա մյուսը ես եմ բացատրելու որտեղ մեր մեջից մշեցին ես եմ այսքանն է այսօրվա լայվը տարածեք ինչքան կարող եք որտեղ բլոկել է իր արևին թող տեսնի որ դա հնարավոր չի ռուկպիսի նիգարիատ եթիմի թուլը ու սատկես դու երիցս անիծվեն չգիտեմ երիցս չէ ինչքան կարելի ինչքան հնարավոր է սա քոքը չորանա անիծվի սատկես բրծմենք Պաչիկներ մնացած հայերին աջողություն